Today we will focus on environmental safety issues in Armenia. We have three activists from Armenia who will show a documentary titled Armenia's Breaking Backbone. Ես ընդհանուր վիդեո եմ նկարում, բանոս, ես հետ կգամ ձեր վրա, դուք կպատմեք մի քիչ սա ինչ է։ Արեմատ մարդիկ թող վայլեն ես մահաբեր փոսը։ Հայաստանի հերթական մահացու փոսերից մեկը։ Ագարակի տնտեսագիտական ցանկավայրն է, որը փոստերն է մոտակայքում 8 հանավակայան է, Մերլեի։ Այստեղ վերևը Քյուրիս եւ Գուդեմնես գյուղերն են, դրանք վերջի գյուղերն են։ Փաստորեն Կարջևանը մեզնից հիմա ավելի ներքին նշում, սրանցից հետո, եթե սահմանին նայեն, գալիս է Վիճկը եւ Տաշնունը, եւ այս ամբողջ տարածքը այս 3-4-5 գյուղերից հետո դադարվելու է։ Օրինակ այս երկու գյուղերը հիմա ուզում են միացնել, ասենք գյուղերը փակման տակ են դրված, Կարջևանը ընդհանրապես չի ֆինանսավորվում, եւ Վիճկի մոտ հիմա գիտեք, որ հանք պետք է բացեն։ Ձեր մտահոգության, այսինքն 1000%-ով մտահոգության Pajne gitin dardım polloruz. Pollorsa. Mıda hokutyunu yev ter kidaktutyunu vor ays psipan mı gadar vi yev bir meç. Ter aşkadankı vor ays kan tıknacan aşkaderek. Ays polloru iraganutyan meç asen koveli vor ede hivantin hivant testele amen mar chi gdar desnel yev tuk tesaze. Ma asik aveli zoratsnelu hamar. Terevs hartin yergort yerese petke nayil. Ո՞վ է պետական առողջապահության նախարարության երթայինք, օրինակի համար։ Եվ անոնցում է statistics ուզեիք, թե 2000 թվականին ինչ էր հիվանդությունը Սյունիքի մեջ, որքան TB-ի կար, որքան մետաղի կար, 2010-ի ինչ եղավ, 2012-ին ինչ եղավ, և հիմա ինչ է վիճակը։ Այս statistics-ները ավելի կզորացնեին թեման, ավելի կզորացնեն այն իմաստով, որ մարդիկ այդ բարակային առարգություն չեն գրնար ընել։ Պարզապես նկար ցուցնելը եւ ասել թե այս կգադարվի, այդիկա ովը տուրիստ մնալ թերևս կգնա երթալ եւ տեսնել, բայց երկրորդ թերևս պետք է նաեւ պետական անհատներու երթային եւ պետական անհատներուն հետ զրույց ունենայիք, որբեսի ժողովուրդը կարողանար երկու կմիասին թե ձեր ըսածը, թե անոնց ըսածը կովկովիտնել Եվ անոնց պատճառաբանություն, եթե պատճառաբանություն կա, այդ պատճառաբանության մտիկն է, եւ տեսնել թե անոնց ըսածը ինչ է, եթե ինչպես գարտարացնեն երկրիմը ավերումը։ Ինչ է պատասխանել նախարարին։ Նախարարին պաշտոնապես ասել որ մենք կոնկրետ Սյունիքի մարզի առումով հանկարծային երաշխիքի վրա ձեզ չեն կարող առանցին ներառություն տրամադրել։ Չունենք այդ տրամադրելու այդ տեղ չունեն։ Եթե դու կարող ես ինչ-որ ձև գտնել, գնա գտի այդ ինֆորմացիան այդ հսկայական բազայի մեջ։ Մենք չունենք այդ ձևը, որը չեն կարող ձեզ ուսումնասիրել։ Բայց այդ դեպքում պետք է ֆիլմուց ասել, տեսնեին պետք է։ Հավատալի եմ ձեզ, բայց մենք մի որ այդ ամեն ինչը դնենք այդ ֆիլմի մեջ, կներ ֆիլմը ոնց 5 ժամ։ Դες երկրորդ մաս ասեմ։ Մենք ուրիշ ասում ենք նայեք Օչամբարի այս կողմից լսվում է, մյուս կողմից այդ նույն Թունավոր թափոնը դուրս է գալիս գետի մեջ։ Մենք իրենց դիմել ենք պաշտոնապես, ունենք պաշտոնապես, որ այդ նորմալ է։ Այդ ձևը պետք է լինի։ Հասկանու՞մ եք, դու չգիտես այդ դեպքում այդ պետական բանը հետ խոսել կամ իհարկե վիդեո նկարելը անիմաստ է, նախինակ մեր համար վիդեո չեն նկարում, որտեղ մենք չենք կարող եկեք մենք ձեզ նկարենք, որտեղ մենք դրադարող ենք։ Ո՞նց են բանը։ Մենք նկարել ենք մենակ մասնակիցներ, որ կարող են մենք իրենց մասնակիցական կարծիք ասեն, այդ երկրորդ հարցը։ Երրորդը, ուրեմն լուծումը առաջարկելու առումով, իհարկե Կարելի է շատ բան փոխել, ասենք մենք ոնց ասած պրոֆեսիոնալ չենք, մենք կարող ենք այն ինչ որ կարող ենք անենք, ուղղակի մենք չենք կարող չանենք, դրաման ենք արել իրականում ու ամբողջը մեր ուժերով ենք արել, ինչքան որ կարող ենք, դրաման մի քիչ հերողամիտ եղեք, որ բնականաբար շատ խնդիրներ կա ու շատ որակը կարելի է փոխել։ Իսկ ես մի փոքր բան ավելացնեմ, իրականում ձեր ասած գետերը անկախ դրան, որոնք ընդունելի կլինեն թե չէ, Այսօր այս նյութը ինչ որ ցուցադրվեց, սա մենք ենք անվանել ֆիլմ, սա իրականում ֆիլմ չի։ Սա ես իմ լուսանկարչական ապարատով, Լևոնն էլ իր փոքրիկ ապարատով նկարահանել ենք եւ մենք երբ գնացել ենք Սյունիք, մտադրություն չենք ունեցել, որ պետք է նկարահանենք։ Չէ, մենք խնդրում ենք վերջացնենք։ Իրականում երբ որ հասանք տեղ եւ ձեր ասած այդ հիվանդին տեսանք, որով մենք ամեն օր խոսացել ենք, բայց մենք այդ հիվանդին չենք տեսել։ Երբ որ տեսանք, ասիք չի անհնար է պետք է սա նկարվի։ Պատկերացրեք բացառություններ են հանքի քաջարանի հանքում հազվադեպ մարդ կարողա մտնի ներս։
Մի քանի անգամ եկան մեզ փորձեցին բռնել, նկար այնտեղ ցուցադրվել էր ռուս բաները, հանքի տերերը, արգելված զոնաները, իհարկե ոչ մի ցուցարար չկա, որ արգելված է։ Այսինքն մենք ինչ որտեղ ռիսկի գնալով արագ-արագ վազ-վազ փորձեցինք մի բան անել։ Մի քանի կարևոր բան պետք է նշեմ։ Պատկերացրեք, երբ որ ժողովուրդը իմանում էին, որ մենք այնտեղ ենք նմանատիպ հարց օրագարկ մտցնելու համար, տաքսիստները մեր համար քշում էին անվճար։ Մարդիկ մեզ իրենց տանն էին պահում, հաց էին տալիս։ Այսինքն համայն ժողովուրդը քեզ օգնում է, որ դու այս խնդիրը օրագարկ մտցնես։ Ստեղ կա մի խնդիր։ Սա կենթանի պատկեր է։ Մենք սրա այլ գոլմը իրականում եմ ասում։ Ցույց տալու կարիք էլ չունենք։ Հասկանում եք, այսինքն սա փաստ է, սենց է կատարվում։ Մնացած ստատիստիկաները, թվերը դա թողում ենք, մարդը ինքը որոշի, ինքը լուծվի այդ գործի մեջ։ Հասկանում եք, նայեք, պետությունը, հակաս սրա մի փոքր օրինակ եմ դամ, 25 ռոպեանոց նյութ տեղադրվեց արհերոստանգերության կողմից համացանցում YouTube-ում, շատ ավելի փոքր մասշտաբի նման նյութ տեղադրեցին։ Մի քանի ժամ անց հադուկ վարչությունը, 6-րդ վարչությունը, այսինքն KGB-ի կոչվածը, զանգում են իրանց, սպառնում են լրագրողին եւ այդ նյութը հանել են տալիս համացանցից։ Մեր բախտը բերել է, որ այդ նյութը դաունլոդ արվել եւ այդ նյութը մեր մոտ կա, եւ մենք տա մեր YouTube-ի channel-ով մենք տա տեղադրելու ենք։ Այսինքն մեր խնդիրը մեկն է։ Սա իրականությունը մենք ձեզ ենք տալիս։ Մնացածը, անգերս եմ ասում, որով մենք ոչ մեկը սրա մասն ենք, այդքան օրագարկում խնդիրներ ունենք, այդքան վազվզոցի միջոցներ կա։ Եվ մի կարևոր բանալի, մենք պետության հետ աշխատելու խնդիր չունենք, որով մենք շատ ենք փորձել, շատ ենք գլուխնից տվել այդ պատին, եւ իշխանություններին եւ նամակներով միշտ մերժում ենք ես։ Ոչ մի ձև չեն ընդունում, ոչ մի ձև չեն խոսում կոհետ։ Իրանք Հայաստանի այսօրվա կառավարությունը մերժում է իր ժողովրդին։ Դրա համար ժողովուրդը պետք է հասկանա, որ ինքն է իր երկրի դերև, ինքը պետք է ստեղծի իր պետությունը։ Մենք չունենք նախարարությունների հետ կիսելու ոչ մի բան, ոչ մեկի հետ կիսելու։ Մենք մեր ժողովրդին ենք հավատում, մենք հավատում ենք, որ հայերի մեջ դեր կան այդ հայերը, որոնք պիտի կան Հայաստանի դեր կանեն այսօր։ Իհարկե։ Նայ։ Հայաստանը չունի պետություն։ 22 տարի ակնհայտ է։ Եվ ցավոք սրտի պետք է նշել, չնայած մենք այսօր սկսուկա հայերի դիճի, այն համար սկսուկա հայ բառը չկա այդպեսի բան, կա մի հայ, մի Հայաստան, չկա տարանջատում, բայց ամեն դեպքում կա մայր ցամաքների տարբերություն։ Այսպեսի կոչված 22 տարվա իշխանությունը, ցավոք սրտի ես բառը վիդեո օգտագործեմ, գտեց սպյուրքին, բարին բունի մաստը, օգտագործեց մինչև վերջի կատիլը։ Այն մեծահարուստները օգտագործեց միջին խավը եւ ցածր խավը։ Այն մեծահարուստները, որոնց մասին դուք նշում եք, իրանք նաեւ ես բարձրացնում եմ, ես չեմ վախենում, իսկ մի անգամ փորձեցին դատել, անցած անգամ, հիմա էլ ցող փորձեն դատել։ Իրանք մտան խաղի մեջ այսպիսի կոչված օլիգարխների հետ, այդ իշխանության հետ, եւ իրանք քանդեցին Հայաստանը։ Հասկանում եք, իրանք շատ լավ գիտեին, այսինքն համահայկական հիմնադրամ կոչվածը դա միայն իվատ Հայաստանի աշխատեց, ոչ մի լավ բան չարեց Հայաստանի համար։ Ասֆալտ, ասֆալտը ում է պետք, եթե քո գյուղացին սոված մեռնում է, ում է պետք այդ ասֆալտը։ Քանի անգամ, քանի անգամներ Արցախի համար փողեր հավաքեց, որ ջուր պետք է քաշեն։ Գնացեք այսօր մտեք Շուշի քաղաքը, ջուր չկա, խայտարակություն է։ Ինչ փողերի մասին է խոսքը։ Այն մեծահարուստ հայերը, որը կան, ես ոչ մեկի անուն չեմ տա, դրանք երբեք չեն օգնի Հայաստանին, որով իրանք իշխանության հետ գործ են անում։ Իսկական բարերար հայը, որ փող ունի, գգա գմտնի գյուղ, ինքը իր ապահովը կներդնի այդ գյուղում եւ աշխատատեղ կստեղծի։ Դա է իսկական բարերար հայը։ In collaboration with in collaboration with many supporters and donors, and we have done a lot of work. Don't forget the years when the road was built, the second road was built in North South Highway, and many projects came to fruition
just because Himnada was there in the right time, in the right place. On the other side, saying that Himnada didn't do anything is not going to help your cause anyway. So what I'm trying to call, helping Armenia in any way we can, and your first statement about not losing South in Artsakh, that's exactly what we do. So I like to call for support rather than for not support. Collaboration versus alienation. If we pull out of Armenia, that will be complete, you know, disconnect between Armenian diaspora. No matter what is happening in Armenia, we have to be there, we have to support, we have to do great work, whatever we can. So, you know, I just want to say that was not a fair statement that you made, and I like, you know, to address it in such way. Ես ուզում եմ ձեզ ասել, որ ես Հայաստան հիմնադրամի ներկայացուցիչն եմ Նյու-Յորքում եւ ուզել ասել, որ շատ մեծ գործեր են արվել եւ Հայաստանում եւ Ղարաբաղում եւ դա շատ հաճելի չէ եւ շատ ճիշտ չէ նշումը, որ հիմնադրամ ամենավատ գործն է անում Հայաստանում։ Ամենավատ գործը չի, հիմնադրամը կարող է շատ ավելի լավ գործ անել, բայց որովհետեւ համա Հայաստանի Հանրապետությունը իր իշխանությունը, իր համասահմանները կծում Եվ ասում եմ, այս սահմանից ավել չես կարող գործել, այսինքն դուք մենակ հիմնադրամ, որը ձեզ չեմ ասում, էլի, ես դուք մի անհատ եք, որը մենակ ասում եմ հիմնադրամի անդից, ես անձապես ոչ մի բան չեմ ասում։ Այսինքն մի Եղել է երբևէ հիմնադրամը, Հայաստանի Հանրապետության հիմնադրամը, ինչ որ մի այսպիսի վատ ընկած վիճակում գյուղի վերահանի, զարգացման ծրագիր դնի, եղել է նման դեպք։ Շատ ծրագրեր ա եղել։ Անուն ասեք, անուն օրինակով, մի գյուղի անուն դեպք։ Երբ որ ոչ մի ուրիշ կազմակերպություն, not a foreign organization, not government support, ոչ մի պետական օգնություն չի գնում Արցախ։ Հիմնադրամը ոչ գնա պետական օգնություն հասցնի Ղարաբաղում։ Դու պետք չի դա անտես։ Ես պարզապես ուզում եմ ասել, որ ամբողջ Հայաստանի մեջ եղած խնդիրներից այդ խնդիրը շատ ընդունում են որ գույություն ունի եւ շատ տեղին են, բայց դա միակը չէ։ Շատ ուրիշ խնդիրներ կա, որ եթե մեր աչքերը փակենք, մենք կարող ենք Ղարաբաղը գործել, մենք կարող ենք ընդհանրապես ուրիշ բան։ Այդքան դպրոցներ, հիվանդանոցներ, ճանապարհներ, ջրածրագրեր որ կատարվում է, մեկ ծրագիրը որ եղել է կամ չի եղել եւ արդյոք եղել է ծրագրի մեջ կատարելու ծրագիր կատարելու շարքում, թե ոչ, չեմ կարող ասել, բայց հնարավոր չի ասել, որ ոչինչ չի կատարվել կամ այս միա ծրագիրը չի կատարվել, ուրեմն վատ գործ է անում։ Իմ կոչը ձեզ հետագայում կազմակերպել եւ ոչ թե հակասել ժողովրդին, որովհետեւ նորից եմ ասում, եթե ժողովուրդը խտնի Հայաստանից եւ չօգնի, մենք պարզապես կկորցնենք մեր Հայաստանը։ Իսկ դա ձեր կոչը շատ լավ բան չէ, այդ է։ Կարո՞ղ ես ասեմ, ձեզ մենք եղե ասածը իհարկե էմոցիոնալ է ծեր հասկացում, բայց ես ավելի մի քիչ բացատրեմ իմաստը ինչու է իրականում։ Համահայկական հիմնադրամը կատարել է աշխատանքներ, բոլորս լավ գիտենք։ Ինչ աշխատանքներ է կատարել 16 տարի չէ՞ արդեն գործում, ճիշտ եմ հիշում։ Սա տարի նշեցին։ Ուրեմն իշքան փողեք 20 տարվա ընթացքում Հայաստան համահայկական հիմնադրամով հավաքվել։ Կոտապես երևի 200 միլիոն, 300 միլիոն։ Ճիշտ է։ Եվ այդ գումարի համաձայն Չէ։ Անչափ։ Չէ, բան չեմ ասում, ես բան չեմ ասում, այդքան գումար հավաքվի։ Ես պարզապես պատասխանեցի, արդյոք երևի կարիք չկա սա ավելի։ Չէ, ես ուղղակի երկու բառ եմ ուզում ասել, ուղղակի այդքան չէ մոտապես գումարը։ Հիմա նայեք, քանի որ մենք եւ դուք համագործակցում եք մի կառավարության հետ, որը ըստ էության այսօր եւ Վերջի 20 տարին գործում է Հայաստանի շահի դեմ։ Եկեք այդ ընդունենք այդ փաստը վերջում, որտեղ ուզում ենք աշխատենք։ Կառավարության ներսում են մարդիկ, արդեն ընդունում են այդ փաստը։ Բայց եթե մենք այն ժամանակ եպարտեն քաղաքը ասած ենում Մոսկվային։ Կարող մեր ոլորտում բերեք քանի օրինակներ, ոնց է այդպես եղել։ Այդ կառավարության հետ համագործակցելը լինի համայնական հիմնադրամ, թե անունը դնենք ինչ, բայց մեզ չի դա, այ դա խնդիր ամբողջ։ Դուք էլ փողը հավաքեք, բայց ինքները դարեք նույն բանը, առանց մինոթը ասեմ ներկասնեմ։ Առանց դեպքում։ Ոչ, մեր կառավարությունը ուտում է ձեր փողերի մոտապես կեսը։ Մենք տեսնում ենք մեր կառավարությունը ոնց է ուտում ձեր փողերը, համաշխարհային բանկի փողերը։ Զարգացման բանկի փողերը, միջազգային հիմնադրամների փողերը ոնց է ուտում։ Ոնց է Քոչարյանը ոնց է դարել 4.5 միլիարդ ունեցող մարդ կարա բացատրել։ Որտեղից այդ հավաքել։ Հողոց։ Որտե՞ղ քաջալանն է գերը, գերը լայ մյուս բանի փողերը։ Հիմա շարունակում են մյուսները, չէ՞ ցավը տանում են։ Ցավը լուծում ունե։ Եթե հասնի։ Մարդուն պետք է մի նոր կառավարման համակարգ ստեղծի Հայաստանում։ Թե արտասահմանի հայությունը մեծ մտահոգություն ունի ասում մասին։
Այդ ֆիլմը որ կցկսեն, լա այստեղ կամ լա Եվրոպայի մեջ եկեր, այդ իմ կարծիքով յուրաքանչյուր նահանգ իր կուսակցության միություններով, բոլոր համակիրներով պետք է փողոք գրեն ուղիղ նախագահի, որ այս եկացությունը միայն մտահոգությունը Հայաստանի մեջ չէ, այլ արտասահմանի մեջ, որ վկայեն այո արտասահմանի մեջ հայություն կա, որ չափազանց մտահոգված է այս հարցով։ Մեզ հաճախ հարցում են ինչով օգնենք, խնդրեմ, շատ, այսինքն համայնքները կարող են իրենք ինքնակազմակերպել, որոշել ինչպես կարող են օգնել, եթե գտնում են, որ կարող են բողոք դիմել, այո, խնդրեմ։ It's a great video, but my question is, what is your agenda? Are you against all mining, or are you saying that, you know, I mean, you say 400 mines. I don't know if that's too many or too little, quite frankly. If I go to Denmark or I go to Sweden, maybe they have 10,000 mines. I think the question is not the number of mines. The question is, how are they being developed? What is the gold standard of how they should be mined? And is that gold standard being applied to Armenia? Հարցն առնում է, թե մենք ինչ ենք անում իրականում այս պահին, հա, ընդեղելի նշվեց, որ մենք չունենք նախ երկարատև պլան, թե այդ հանգից ստացված եկամուտները ուր են գնում, ինչ կորուպցիոն համակարգերով են անհետանում, փոշի անում, և պետությանը մնում են շատ փոքր գումարներ և ժողովրդին, այսինքն հանգստաբերող ընկերությունը այնքան փոքր, այսինքն այս տոկոսներով համատեմ, որ ձեզ պարզն է, ասենք նորմալ երկրներում քիչ թե շատ վճարում են իրանք եկամուտի 50-ից մինչև 80%-ը հանգստաբերական ընկերությունները. Մեր մոտ տակ մաքսիմում կազմում է մինչև 20%, ու տարբերությունը պատկացիք 2-ից 3 անգամ։ Մյուս մասը, նաև ձեր հարցի վերաբերյալ, մենք ունենք բազմաթիվ հանքավայրեր, բայց դրանցից 5 խոշոր հանքավայրերը մետաղական, 5-ը, որոնք դերևս սովետական միության ժամանակվանից շարգոզում են։ Տալիս են ամբողջ այդ արդյունքի այսօրվա 95%-ը, պատկացեցիք, այսինքն մնացած են փոքր հանքերը, ուղղակի դրան որոշակի օլիգարխերի, որոշակի մարդկանց, որոնք ժամանակին էր լիցենզիաները ձեռք են բերել, ամներով ասեմ, Վարդան Այվազյանը նախկին նախարարության նախարարը, որը 15-16 լիցենզիա ուներ իրա, տղայի եսիմում անունով, այն մյուսները, որոնց մենք չգիտենք, նույն Ռոբերտ Քոչարյանը, որոնց նա գիտեք, որ Քաջանի պանձարանային կոմբինատը երևի 100% հավանականությամբ իրեն է պատկանում, այդ քրոնի մետ է ուղղակի մի հատ ծածկված շղարշ է։ Լիսկան։ Մյուսը մյուսը, բոլորից գիտեք ամենով, լիսկան, մյուսը մյուսը և այլն, այսինքն այդ 95% ապահովող ձեռնարկությունները պետք է աշխատեն որոշ ժամանակ, բայց իրականը չեն կարա անընդհատ ծավալները մեծացնեն այնքան, որ էլ մարդկանց դուրս մղեն իրանց ապրելու զոնաներից, ու այդքան գումարը եթե ճիշտ կառավարվի ստացված եկամուտի այդ 5 խոշոր մյուս հանքերի փոքր, որոնք որ այսօր ուղղակի ինչ-որ մարդկանց գրպանների և չգիտեմ ու մամալը, ուղղակի պետք չեն այսօր Հայաստանը, եկեք հասկանք, հետո նաև մենք վերջի սերունդը չենք ի վերջո, չէ՞ որ պետք է այդ հանքերը օգտագործենք։ Մենք նա ժամանակ ունենք, չէ՞, բրո, կարող է նույն հանքավայրը, նույն մետաղը 50 տարի հետո արժենա 10 անգամ ավել, ոնց որ եղա վերջի 7 տարվա ընթացքում, հա, մետաղների գները մոտապես 3-4 անգամ թանկացան, պետք է դա ամեն ինչը հասկանալ, իսկ այդ չկա մեր կառավարական համակարգում, չկա այդ գաղափարը, նրանք մտածում են մի ամսվա, 5 ամսվա, մի տարվա մաքսիմում, այդ քանի մասն են մտածում, իշխանով է շուտ ամեն ինչ վերցնենք ու գնանք, արդեն մնացել են հանքերը, ուրիշ բան չկա Հայաստանում, ժողովուրդ հասկացեք, ամեն ինչ վաճառված է, մեր ասում են, մեր ամեն ինչը վաճառված է, մնացել է հանքերը, մի դրան են անցել են դրան, դրանց հետո ինչին կասնեն լահայտի չի, բայց կգտնեն մի բան իստ։ Why did you wait till now? I went in 10 years, 7 times in Armenia. It's the first time I'm hearing this. I can't do anything, but in our group, they were journalists, they were a lot of people who could help. Why nobody's saying anything? Ես փորձեմ պատասխանել, որ նույն զայրույթը ես անձամբ ունեցել, ես լինելով անկախության սերնդի, հա, երիտասարդ, ես այս ամեն իմ ընկերների հետ տեսնելուց հետո իմ մոտ առաջին հարցը եղել է հետևյալը. Ինչու մինչև հիմա ոչ մի հաղորդում, ոչ մի տեսանում, ես այս թեմայով չեմ տեսել, ինչու՞ից ոչ ոք մինչև հիմա չի պատմել այս խնդիրների մասին։ Եվ ես չէի կարող, չէ 10 տարեկանում ես հարցերով զբաղվել, բնականաբար, ինչ որ պիտի գիտակից հասակի ես հասնում, նոր կարողանում ես, եթե այդ ցավը քոննա, սկսես զբաղվել այդ հարցերով։ Հիմա այս սերունդը երևի, որ 20 տարի անցավ և մենք մեծացանք, արդեն չափազանց դարձանք, հիմա մենք տեսնում ենք, որ մեզ շատ վատ վիճակում հայրենիք են ժառանգել, մենք այսօր շատ վատ վիճակում ստացել ենք ժառանգություն Հայաստան, ու
չգիտենք ինչ անենք, այսինքն արդեն փորձում ենք ինչ որ բան անենք, որ հանենք Հայաստան։ Իսկ իմ կարծիքով, իմ անձնական կարծիքով լրագրողները շատ մեծ մեղք ունեն, որովհետև այո վախեցրել են, այո աշխատանքից կարող են զրկվել, այո մենք բոլորս էլ մենք հիմա էլ շատ լուրջ սպառնալիքների, ճնշումների տակ ենք, բայց չկա այն լրագրողական դաշտը, որ մինչև վերջ կգնար և կասեր ամեն սպառնալիքի գնով ես այս հարցերը բարձրացնելու եմ և հանրայնացնել եմ, որպեսզի մարդիկ իմանան սրա մասին, դա շատ լուրջ խնդիր է։ Who controls the media in Armenia? Is it state owned? Oligarchy. Քիչ առաջվա օրինակը, որ վերեցի հարգարժան բարոնին, վկայում է դրա մասին, դե ինչ ովքեր են այսօր ամբողջ Հայաստանի հերոստալիքները հսկողության տակ պահում։ Պարզ է նույն համակարգը, այսինքն Սերժիկները, մեր համար Սերժը անհատ չի, դա Սերժիկներ են, դանշանքով միան համակարգ է, ամբողջական։ Այսինքն Սերժիկ բրձնելով ոչ իման չի փոխվի այսօր Հայաստանում, չհավատաք երբ է։ Նախիկներս մեր մեջ պիտի փոխենք, այդ միշտ հասկանանք, մենք դա լոկ պարեր չեն, մենք անգեղ պիտի սիրենք Հայաստանը, մենք պիտի նվիրվենք այդ գաղափարին, հետո Սերժիկները հեշտ կփոխվեն։ Բայց որ ամեն ինչ, բոլոր, նույնիսկ ինտերնետային լրատվականները իրանց կոնտրոլի տակ է և իրանք ինչ ուզում են, նայք ես միշտ դրա օրինակը սենց եմ բերում, ես Եղիան Ներսեսյանն եմ, անհատ, քաղաքացի, ես և համահայկական բնապահպանական ճակատում եմ, որպես բնապահպան ակտիվիստ, և նախախորհրդարանում եմ, որպես քաղաքական գործընթացքի մի մաս, երբ որ ես մամլու ասուլիս եմ տալիս, ինչ որ Խոսրովի արգելոցում մի հատ որսագողության դեպք է, բոլոր լրատվամիջոցների խոսափողերը իմ դեմ են լինում, դա տենց է, որովհետև իրանք այնտեղ վախենալու բան չունեն, ասում են, իրանք մտածում են, որ բնապահպանությունը այդ խնդիրը չի, որ ժողովրդին գզարտնացնի, բայց մենք հավատում ենք հակարակին, 88 տիվը վկա, այսինքն բնապահպանության աղետը, դա ցանկացած քաղաքական գործընթացից ավելի բարձր է և ավելի հեշտ կհասցնի մարդուն այդ սիգնալը տալու համար, ու կվկայեմ ես տրանով այս սիրուն աղջնակը, որ նստել է, քիչ առաջ ֆիլմի ընթացքում ես երեխեն դուրս եկավ լացում էր, երբ որ ես մոտիկացա իր մայր իրագողներ, ասի ինչի ես լացում, գիտեք ինձ ինչ պատասխանեց, ասաց ես չեմ ուզում նման աղետ լինի Դաթևի վանքում, այսինքն այս սիգնալը ամենաբարձր սիգնալն է, որ մարդուն կարող ես հասցնել, բայց երբ որ Եղիան Ներսյանը որպես նախորդանի անդամ ինչ որ ուզում է ասուլիս, դա ոչ մի խոսապող չի լինում կողմ, նույնիսկ ազատությունը, նույնիսկ Սիվիլնետը, որոնք իրանք ազատ են երևում, այսինքն մենք մոռանում ենք բոլոր միդիաները, միդիաները իրանց կոնտրոլի տակ են, ունենք Facebook միայն և ունենք ինչ-որտեղ YouTube, հասկանում եք, այսինքն դա է մեր զենքը այսօր։ Թուրտան Թողերյան պատասխանի կա, ինչ-որ արտաքին ճնշում, որ կապված է ինչ-որ միջավով, ես նախապանական ճնշում, ինչ-որ արտաքին ճնշում, կապված։ Ում վրա նկատիվում ես, հայերի։ Մի քիչ իստում է հարցը այս բանի օղակի մեջ, չնայած արտաքին ճնշում այս ոլորտում չկա, որովհետև արտաքին թալանը նույն, այսինքն սա ներքին թալան չէ, սա արտաքին թալան է, մենք միշտ ենք ասել, այո ներքին մի քանի ջիջուներ են Հարստանում, բայց սրանք արտաքին պաշարներն են հավաքում քո երկրից, հասկանում ես, այսինքն մենք որ դրոշները դրել ենք այդ քարտեզի վրա, այ դրանք են, այսինքն նույնն է, ինքը քեզ դեռ չի ճնշում սրա համար, նայ Հայաստանը ոստիկանապետություն է, սա որ ասում ենք, սա վերջացնում է շատ հարցեր, իսկ արտաքին ճնշում միշտ հիշի, եթե հայ ժողովուրդը ապրի Զարթոնք, Արցախյան պատերազմը նորից կսկսի։ Գիտես ինչի համար, որ ասեմ, որ սահմանում պատերազմ է, հանկարծ ներսից խնդրդոտ չլինի, բայց քանի որ դու ասում ես Դոնալդվանդից ես, որ դու շատ լավ գիտես, որ թրչկանի համար ինչ երտասարդներ պայքարեցին և ինչքան վերածնուն դեղավ թրչկանում, մենք թրչկանից սկսած ու մինչև վերջ ասել ենք, ոչ մի, երբ որ դու հզոր ես որպես պետություն, ամենամեծ պետությունն անգամ քո հետ հաշվի դրեստի, երբ որ դու քեզ մարմնավաճարի նման ես պահում, բոլորը քեզ շահագործել են։ Where are the laws being made? Is it in each village, or is it by the parliament, or is it the president, or the oligarchs? And who owns all this stuff? At the beginning of the movie, that there are 400 mines in Armenia being exploited today. Yeah, 400. What is the percentage of the land? We don't have this kind of thing. But you saw the map, it already covers nearly the whole territory for Armenia. And you saw Syunik, if it goes on these terms and volumes, we will lose Syunik sooner or later because there will be no space for us to live there, simply no space. Where is the profit or the money going?
we already mentioned, so part of it goes to local oligarchs, the other part goes to other countries, and only some 10% maybe to the state budget. What countries? The United States, Canada, Britain, yes, France, Russia, Germany. Actually, many of the companies, private companies, are registered in offshore zones. We all know that if they are in offshore zones, we cannot go deeper to find out the details, to know where they exactly go. Anyhow, the registered data show that mainly they go to some developed countries like Canada, US, Russia, Germany, like Cronimet was in Canada. Great Britain, that's right, China, that's right. Okay. Why isn't there a massive protest in Armenia for this? Մեր սյունի կացելուց հետո, երբ որ մենք տեսանք իրականում ինչ է կատարվում մեր աչքով, մենք նոր պատկերացրեցինք իրական ծավալներն, այս որ նույնիսկ մենք չենք կարողացել մինչև այդ մենք պատկերացնում ենք, դա մենք հենց որոշեցինք, որ այս հանքարդարությունը ավելի ուշ ներկայացնենք, որտեղ այն ծավալները, որ կան և նախատեսվում են մոտակա 5-10 տարում, իրանք իրականում ամնանասար են, ուղղակի տարածքը վերածվելու միատնեց վիճակի, որ ուղղակի ավելել արդյունավետ ամենաշ, չես կարող ապրել ինչ-որ մի տարածքում, ոնց կարելի է մինիքոնը, չի կարող մինիքոնը։ Ու այդ քաղաքականությունը շարունակվում է, մենք բոլորս միասին ինչ-որ քայլեր չանենք, դա մի ոլորտ է ընդամենը։ Բնապահպանական ոլորտը, բայց կներեք, Հայաստանում բոլոր ոլորտները նույն վիճակում են։ Եթե ինչ-որ 5 մարդ ուղղակի ձեր միջից, մեր միջից գնան և մտնեն այդ ոլորտի մեջ, այդ տեսնում նույն վիճակը կրթության ոլորտում է, նույն վիճակը մշակույթի ոլորտում է, նույն վիճակը արտաքին քաղաքական ոլորտում է, ո՞վ է մեզ վերահասել այդտեղ։ Որոշ մարդիկ որոնք ամեն ինչ լավ գիտեն։ Բայց փաստ է դա, որ մենք եկել ասում ենք այդ, որտեղ քնած ենք եղել, որ ֆիլմի մեջ ասեց։ Մենք իրականում բոլորս քնած ենք եղել։ Հայաստանում քնած ենք եղել, Հայաստանից դուրս քնած ենք եղել։ You said that the people over there don't know. They don't know, or really they're not interested. Because most of them are, from my experience, are just trying to get by from day to day. So they're not really interested in what goes on around them to an extent. Coal mining, as we know in America, years back was a big part of the industry in Virginia and all those places. But it was safe or not is another story. But if something needs to be done to enrich the economy, enrich the people, to help them out, okay, then it needs to be presented in that kind of aspect. Okay. Yeah. So I will start from the end. First of all, yes, we know that mining exists in many countries in the world. For Armenia, we should take into account that Armenia is very limited in its territory and natural resources. If we take the small territory of Armenia, which is maybe 2 times smaller than California itself, and we have 400 mines, so do you imagine like 800 mines in California only in this state? I wouldn't imagine. So if we are speaking about mining, we should take into account the volumes. How many mines can we afford today in Armenia? This is the first thing. The second one, you are completely right. In this area of mass media, this is a choice whether I want to be informed or not. But the only but is maybe the coming generation, the young people who watch TVs, who listen to radios, and who read online press maybe. And all this mass media actually today keeps silence on these topics. For us, because this is what the government does, because people in the government are also involved in mining businesses, and this is their business, and they don't want these issues to come up to the light. So, after we had the first screening of this movie in Yerevan only on October the 8th, but then we came to the US and we are screening here. After we are back, we plan to make screenings, organize screenings in all the universities and colleges in Armenia. We are going also to villages where they plan to have mines, already they have plans. We are going to those villages and make screenings and tell the people that this is what is going to happen to your towns and villages. You decide whether you want this or not. Do you want the per month salaries or you want long-term damages to your environment?
Another issue is that our activists here, and especially in LA, they're going to help us to organize screenings in the colleges and universities of the USA as well.